Բարև ձեզ, ես Դավիթն եմ, շատ ուրախ եմ, Անժելա, կամ Մա, կամ Սովածել, կամ Երեխեն քեզ ա կանչում։ Իրա փոքր վաղվա նկարներից էի գցե Facebook, դժգոհ դեմքդ է նայր, մամ խես նկարած գցե վերևը գրե տղես։ Դա ինչ անեի, նկարած գցեի վերևը գրեի կիսուր ես, վաճառվում է, ինչ գրեի։ Մեր կուխնյան ա, ասա որ սիրուն ա, չէ՞։ Հա։ Իսկ սենց, ասա որ вообще կյանքություն ա, մի տեսակ նոր շունչ եկավ։ Էս ի՞նչ ա եղել։ Իմ հրաշքն ա, YouTube-ով պիցցա սարքել էր սովորում։ Հայ հայա տատուն էր սարքում։ Իրա ջինսերից вообще եմ խախտվում։ Որից։ Էն որ Լեն, ես ու Հերն էլ ենք մեջը տեղավորվում։ Մի հատ իրեք սենյականոց բնակարան ա հագնում, հելնում տնից։ Ինքը crazy ա, լսի, ինքը չի գնում նկարվելու, ինքը գնում ա photoshoot-ի։ Ապուշության աստիճան է, գնացել պապուն ասել էր պիրսինգ եմ ուզում անեմ։ Ստենդավորինք այդ մարդուն։ Ոնց, ինքը շատ ծանրաբեռնված ա, շատ, ինքը բան ա անում, բան, ոչ մի բան։ Ես հասկացա։ Այ բալա, ով ա իրանից բան հասկանում, որ դու հասկանաս։ Իսկ փորձել եք ուղղակի իրա հետ խոսալ, կիսվել, լսել։